Հոնկոնգի կենտրոնը շարունակում է պարալիզացված մնալ, փողոցները փակված, անգամ արտահանձնման օրինագծի երկրորդ ընթերցման ժամանակավոր չեղարկումը չի հանդարտեցրել ցուցարարներին, համաձայն այդ փոփոխությունների տարբեր հանցագործությունների համար մեղադրվող մարդիկ Հոնկոնգի ինքնավար շրջանից կարող են արտահանձնվել այնպիսի երկրներ, որոնք Հոնկոնգի հետ չունեն նման պայմանագիր, այդ երկրների թվում է Չինաստանը, հենց դա է ամենաշատը զայրացրել ցուցարարներին։ Մենք այսօր այստեղ ենք մնալու։ Օրենսդիր խորհուրդը ժամանակավորապես չեղարկել է իրենց հանդիպումը, ինչը նշանակում է, որ օրինագծի ընդունումը հետաձգվել է, բայց մենք շարունակելու ենք մնալ այստեղ այնքան ժամանակ, մինչև օրինագիծը ամբողջապես չտապալվի։ Կառավարության շենքը շրջապատած անձրևանոցներով ցուցարարների մեծ մասը երիտասարդներ են ու ուսանողներ, նրանք պնդում են, օրինագիծը Հոնկոնգին զրկելու է ինքնավարության մեծ մասից։ Մենք մեկս մյուսին ասել ենք, որ այս օրերին պետք է միանանք, անգամ եթե ունենք տարբեր համոզմունքներ ու կենտրոնացած ենք տարբեր նպատակների վրա։ Առաջին անգամ է, որ անձրևանոցների շարժում ենք սկսում, կարծում եմ, սա կարող է ինչ-որ բան փոխել։ Ոստիկանները օգտագործել են ջրցան մեքենաներ, գիրառել են արցունքաբեր գազ, ցուցարարներին էլ զգուշացրել են, ցույցը չդադարեցնելու դեպքում ուժ կգիրառեն։ Ցուցարարները, սակայն, ուժ գիրառելու նպատակ չունեն։ Չեմ կարծում, թե մենք բռնություն կգործադրենք, եթե կառավարությունը խաղաղությամբ չլսի մեր կարծիքը կամ մենք չկարողանանք շփման միջոցով լուծել այս հարցը, գուցե այդ դեպքում ասենք, որ բռնության կարիք կա։ Ցուցարարներին իրենց աջակցությունն է հայտնել ավելի քան 100 գործարար, այսօր նրանք դադարեցրել են իրենց աշխատանքները, իշխանություններն էլ շարունակում են պնդել, արտահանձնումը անհրաժեշտ է, որ քաղաքը չմնա փախստականների սրբավայր։ Օքսանա Հայրապետյան, Հայլուր։